Գների իջեցում սառնարանների եւ սարսարանների համար սկսած 79,000 դրամից։ Վենուս։ Պարոն քաղաքապետ, հարգելի գործընկերներ, սիրելի երևանցիներ, ես շատ կարճ կուզենամ մեկ այլ ոչ պակաս կարևոր թեմայի մասին հիմա ելույթ ունենամ։ 2019 թվականի դեկտեմբերին ավականու որոշմամբ ստեղծվեց կանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանության ՀՕԱԿ-ը։ ՀՕԱԿ-ին հատկացվեց նախորդ կանաչապատման աշխատանքներին տրամադրվող բյուջեի կրկնակին 3 միլիարդ 400 միլիոն դրամ եւ աշխատակիցների քանակը կրկնապատկվեց դառնալով մոտ 1000։ Այս ամենով հանդերձ մեկ տարի անց կարելի է ասել, որ չենք տեսնում սպասված արդյունքը եւ ես փորձեմ մի քանի օրինակով հիմնավորել ասածս եւ ընդգծել բաց մնացած տեղերը։ Մասնավորապես մանումենտի եւ առավել հայտնի Սարալանջի հատվածը ռոռոկման ցանցով ապահովելու համար ծախսվեց մեծ գումարներ։ Խոստացվեց կանաչապատել այդ հատվածը, բայց մեկ տարի անց մենք տեսնում ենք այն, ինչ կար նախկինում՝ չոր խոտ եւ հերվից շողացող ռոռոկման համար նախատեսված ջրատար խողովակներ։ Հաջորդը մեզ խոստացվեց եզրաքարերը ծածկող թփեր տնկվեն եւ մեկնարկը տրվեց դեռ 2020 թվականի սկզբին, բայց կարծես եւս շարունակություն չեղավ։ Ինձ հետաքրքիր է տնկվեցին արդյոք այդ 500,000-ից ավել եզրը ծածկող թփատեսակները, որը խոստանում էր նախապես կանաչապատման ՀՕԱԿ-ը։ Դեռ 2020 թվականին սկզբին աշխատանքների մեկնարկում մայրաքաղաքի տարբեր փողոցներում իրականացվեցին չմապատման եղանակով կանաչապատման աշխատանքներ, բայց մեկ տարի անց չոռոկվելու պատճառով կամ անխնամ չոռոկվելու պատճառով այդ հատվածները կրկին ամայացել են։ Նախագիծը ներկայացնելիս խոստացվեց տոտալ բարեփոխումներ եւ նոր մոտեցումներ կանաչապատման ոլորտում, ըստ որի քաղաքի կանաչապատ տարածքները պետք է համալրվեր նոր դեկորատիվ եւ թանկարժեք ծառաթփատեսակներով, պարոն Մարության, եւ շեշտը հիմնականում դրված էր, որ մայրաքաղաքի փողոցներում կտեսնենք առնվազն 5 տարեկան կայացած տնկված կամ տնկվող ծառեր։ Ես ոչ մի կերպ այդ ծառերը չեմ տեսնում, եթե ես սխալ եմ, խնդրում եմ ուղղեք ու ասեք, որ վարչական շրջաններում են այդ ծառերը եւ ծառատեսակները, թփատեսակները տնկվել։ Այդման աշխատանքների մասով դրանք եւս շատ թերի են, բայց մնացին շատ ու շատ այգիների եւ պուրակների պատշաճ խնամքի եւ բարեկարգման հարցեր եւս։ Այն վարչական տարածքում, որտեղ ես եմ ապրում, Ալացիա Սեբաստիա եւ մասնավորապես Արարատյան մասիվում կա 2 փոքր այգի, որտեղ նաեւ իմ երեխան է գնում, որ խաղա, բայց այդ այգին եւս խիստ անբարեկարգ վիճակում է գտնվում եւ այս հարցերին եւ նմանատիպ այգիներին որևէ լուծում չտրվեց։ Նման օրինակ բաց թողումները եւ չիրականացված խոստումները ամբողջացնելով հարց է առաջանում, որ այս կառույցի նպատակը, եթե այն չէր ապահովելու ակնհայտ փոփոխություններ եւ քաղաքի տեսքի ապահովում, ապա ինչի ստեղծվեց։ Մայրաքաղաքի փողոցներում այո, այսօր տեսանելի են մի քանի ծաղկատեսակներ են տնկվում, հետո կար ժամանակ հետո դրանք կամ անհետանում են կամ հանում են, բայց այս ամենը արվում էր մինչև ՀՕԱԿ-ի ստեղծվելը, մինչև 1000 հոգի աշխատող ունենալ կառույց ստեղծելը, մինչև 3-4 միլիարդ դրամ ՀՕԱԿ-ին տալը։ Չեմ ուզում այն տպավորությունը ստեղծվի, որ ես ՀՕԱԿ-ի գոյությանը դեմ եմ կամ քիչ կամ շատ արված աշխատանքներին եւ նաեւ ուզում եմ նշել, որ ես շատ ողջավորված էի ՀՕԱԿ-ի ստեղծման համար եւ ինքս ներգրաված եմ եղել այս ՀՕԱԿ-ի աշխատանք ստեղծման աշխատանքային խմբում, բայց նաեւ չէի էլ ուզենա այդքան ուժ, այդքան ռեսուրս, այդքան ֆինանս ծախսելով հանդերձ տեսնել այն, ինչ այսօր կա։ Պարոն Մարության, ես կխնդրեմ, քանի որ նաեւ քաղաքացիներն են շատ բողոքում այս հարցի հետ կապված, ես կուզենամ շատ կարճ ինֆորմացիա տակ, թե 2020 թվականից այս կողմ ՀՕԱԿ-ի ստեղծումից հետո ինչ բարեփոխումներ է արվել, որ օրինակ չէր արվում մինչև ՀՕԱԿ-ի ստեղծումը, երբ դեռ վարչական շրջանների վրա էր դրված կանաչապատման ամբողջ աշխատանքները։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Տիկին Կիրակոսյան։ Ուզում եմ ասել, շատ ճիշտ նշեցիք, որ 2019 թվականին, վերջերում ես ամսաթիվը չի հիշեցի,
Երբ դեկտեմբեր ստեղծվեց ՀՕԱԿ-ը եւ եթե բոլորիս չի դավաճանում մեր հիշողությունը 2020 թվականը ոչ միայն Հայաստանի համար, այլ նաեւ ամբողջ աշխարհի համար բավականին բարդ տարի էր, իսկ Հայաստանի համար կրկնակի, եռակի եւ չգիտեմ, հարյուրապատիկ ավելի բարդ տարի էր եւ բնականաբար այն բոլոր ծրագրերը, որը նախատեսվում էր անել, շատ բնական է, որ բոլորը չի, որ կարողացել ենք անել օբյեկտիվ պատճառներով, բայց միևնույն ժամանակ ուզում եմ ասել, որ ինքս էլ նկատել եմ, որ կային աշխատանքներ, որ կարելի էր ավելի արագ անել, բայց ավելի դանդաղել է, որի հետ կապված շատ ինտենսիվ աշխատանք է տարվում ՀՕԱԿ-ի հետ եւ մենք փորձում ենք այդ խնդիրները, որոնք առաջացել են, օր առաջ լուծում տալ, բայց նորից եմ ասում, այսինքն այստեղ պետք է հստակ բաժանում ունենալ օբյեկտիվ պատճառներ եւ սուբյեկտիվ եւ չի կարելի 2020 թվականի ամբողջ եւ նաեւ ինչու՞ չէ նաեւ 21 թվականի միջև էս վերջի ընտրությունները ընդհանուր պետությունում իրավիճակը մի ամբողջը բարթել ՀՕԱԿ-ի ինչ-որ լավ, վատ կամ չգիտեմ ինչ աշխատանքի վրա։ Պետք է տարանջատել սուբյեկտիվ պատճառները մենք տեսնում ենք, կան այդ պատճառները փորձում ենք եւ պատճառին փորձում ենք լուծում տալ։ Եթե տիկին Մելքոյան ավելի հանգամանալից եք ուզում, համեցեք, եթե Շատ կարճ ուղղակի քանի որ խոսվեց դրա մասին տեղեկություն տալու համար, օրինակ շարունակելով ձեր խոսքը պարոն Մարության, Սարալանջի պարագայում Տիկին Կիրակոսյան անցյալ տարեվերջին կայացավ մրցույթը ծառատունկ իրականացնելու, բայց պատերազմի հետ իրավիճակի հետ կապված հնարավոր չեղավ իրականացնել, որովհետև այդ կապալառուն հրաժարվեց հասկանալի պատճառներով, դրա պատճառով օրինակ Սարալանջի ծրագիրը ձգվեց եւ Գարնանը այս մյուս լանջի մյուս հատվածում բավական նշանակալի քանակի ծառատունկ իրականացվեց, իսկ այն հատվածը, որը մատնանշում եք, նախատեսվում արդեն այնտեղ աշնան է իրականացնել ծառատունկ, կար պոմպակայանի հետ կապված խնդիր, այս ընթացքում ժամանակ օգտագործվեց դա շտկելու համար եւ կարծում եմ, որ աշնանը այդ հատվածում կսկսենք ծառատունկ, բայց Սարալանջի առումով նաեւ արժի նկատի ունենալ, որ դերևս իրականում բավական երկար ժամանակ կտևի տեսնելու համար այն արդյունքները, որ մենք պատկերացնում ենք, որտեղ է տարածքը նույնիսկ սովետական տարիների ընթացքում է կանաչապատվել բավական բարդ ռելիեֆ ունի, սա Սարալանջի մասով, իսկ ինչ վերաբերում է մասնավորապես ծառերի, որտեղ են տնկվել թփերի քանակներին եւ տեսակներին, կարող եք եթե գրավոր դիմում տալ թվաքանակներով կարող ենք այդ ամենը ձեզ ներկայացնել, նաեւ նշեմ, որ աննախադեպ ծավալի ռոռոկման ցանց է անցկացվել, սա մի աշխատանք է, որ այդպես ակնհայտ չի երևում, բայց նախորդ տարիների համեմատությամբ շատ մեծ ծավալի, մեծ երկար ռոռոկման ցանցեր խողովակներ են անցկացվել եւ այսպես շարունակ։ Ամեն դեպքում շնորհակալ եմ ձեր դիտողությունների համար, մենք եւս որոշակի թերացումներ արձանագրել ենք եւ ձեզ հետ միասին փորձենք դրանք շտկել, շնորհակալ եմ։ Ես մի հարց ունեմ, էլի պարոն Մարության, եթե կարելի է, Տիկին Մելքոյան, ես ճիշտ եմ հասկանում, որ քաղաքապետարանը, այսպես ասած, աութսորսի է դիմում, ունենալով 1000 աշխատակից, ինքը այլ կազմակերպության է ներգրավում, որպեսզի աշխատանքներն իրականացնի։ Մասնավորապես Սարալանջի առումով, այո, այդպես էր նախատեսել, որովհետև այնտեղ ռելիեֆ վտանգավոր է, իսկ դժվար է այդտեղ աշխատանքի ծառատունկ իրականացնել, շատ թեք է եւ մեր աշխատակիցները չէին կարողանել։ Աշնանը ամենայն հավանականությամբ այն հատվածում, որտեղ մենք կկարողանանք մեր կարողություններով անել կանենք, ավելի թեք հատվածի համար եւս պիտի փորձենք լուծումներ գտնել, այդտեղ նաեւ անվտանգության խնդիր կա։ Իմ ասածը հետեւյալն էր, պարոն Մարության, որ ժամանակին, երբ որ չկար դեռևս 1000 աշխատակից նույն կերպ կարող էր ընթանալ աշխատանքը, բայց երբ արդեն քաղաքապետարանը մասնավորապես այդ ՀՕԱԿ-ը ունի 1000 աշխատանքից, ոչ մի կերպ չեմ կարողանում տրամաբանության մեջ տեղավորվել, ոնց կարա 1000 աշխատակից ունեցող ՀՕԱԿ-ը էլի դիմի աութսորս կազմակերպությունների, ովքեր կգան կներգրավեն աշխատանքները իրականացնելու համար։ Այդ դեպքում ավելի լավ չէր չունենալ ՀՕԱԿ-ը, մնար նույն բյուջեն եւ նույն կերպ աշխատանքները ընթանային։ Շնորհակալություն, բնականաբար ոչ, ավելի լավ չէր, եթե ավելի լավ լիներ, այդպես էլ կմնար,
նախ 1000 չի 850 եթե չեմ սխալվում աշխատակից է եւ բնականաբար ՀՕԱԿ-ը այսինքն իր հզորության վերջնական վրա պետք է դուրս գա մի քանի տարվա մեջ ՀՕԱԿ-ի այդ բյուջեն որ հաստատվել է որ պետք է գնվի համապատասխան տեխնիկա պետք է համալրվի համապատասխան սարքավորումներով պետք է լինի նախ այդ ՀՕԱԿ-ի շենքը իր նորմալ իմիջիալոց շենքը արդեն այս պահին նախագիծը հաստատված է մենք պետք է սկսենք շինարարական աշխատանքները այսինքն իր հզորության վրա վերջնական ինչու ժամանակ է պահանջում ես արդեն նշեցի որ 2020 թվականին գրեթե ամբողջ 2020 թվականը թե տեխնիկայի գնման առումով թե շենքի կառուցման առումով շատ լավ գիտեք որ անգամ մենք ասֆալտապատումը չեն կարող անել որովհետև կառավարության որ հստակ որոշումներ կար որ լոկդաուներ եւ աշխատանքները չէր շարունակում եւ ցավոք սրտի կար պատերազմը եւ բոլոր շինարարական տեխնիկան նույնպես ուղղված էր այդ նպատակների վրա մենք անգամ եղած արդեն մեր տենդերները չեն կարողանում իրականացնել այսինքն այսպիսի ընթացքներ կան ընթացակարգեր կան որը պետք է հասցնենք իր հզորության վրա ես ուզում եմ նաև նշել որ բնականաբար այս պայն ՀՕԱԿ-ը իր վերջնական հզորությանը չի հասել թե տեխնիկայի առումով թե սարքավորումների թե մարդկանց իսկ ընթացքում աշխատանքներ բնականաբար լինելու են տարբեր տիպի աշխատանքներ, որը այո, թեկուզ 850 աշխատակից ունեցող ՀՕԱԿ-ը ինքը չի կարողանալու անել, դրա համար հատուկ մասնագետներ են պետք լինելու։ Չգիտեմ, կարող է օրինակ ժայռի պայթեցման աշխատանքներ լինի, մենք չունենք այդպիսի մասնագիտություն ՀՕԱԿ-ում։ Պետք կլինի կհրավիրենք դա կանի։ Ես նշեցի, որ չգիտեմ 32,000 աշխատակից ունի ընդհանուր համակարգը քաղաքապետարանի, բայց երբ որ EBRD-ի հետ համատեղ մենք ավտոբուսների տենդերը գրում էինք, չունենք 32,000 ոչ թե 1000, 32,000 մարդու մեջ չունենք մարդ մասնագետ, որը կարող էր այնպիսի տենդերի բնութագիր տեխնիկական գրել, որը մենք կարող ենք միջազգային ստանդարտներով դնել EBRD-ի հետ համատեղ այդ մրցույթը եւ որ ճիշտ ընտրություն լիներ։ Եվ մենք այո հրավիրեցինք մարդ գումարներ հատկացրեցինք դրա համար, որպեսզի այդ տենդերը գրենք։ Սա այսպես է, նույնը տեղի ունենում մետրոյի համար, մետրոյի հիմա նախագծի համար մենք ինչ ենք երկփուլ դրել, որովհետև չկա մասնագետ, որը կարող է հստակ մեզ մոտ գրել այդ տեխնիկական բնութագիրը։ Դրա համար դրվել է երկփուլ մեր այդ մրցույթը, որ մասնակիցները գրեն տեխնիկական բնութագիրը, առաջին փուլում, երկրորդ փուլով մենք այդ տեխնիկական բնութագիրը օգտագործելով նոր դնենք նախագծի տենդերը, այսքանը ավելի կարճ չէի կարող, շնորհակալություն։